Խաչատուր Սուքյասյան. Պարոն փոխնախարար, ես երկու հարց ունեմ. Առաջի հարցը վերաբերում է 4.2 տրիլիոնի արդյունքում, քանի որ այդ 4.2 տրիլիոնը մուտք է գործում, 4.2 տրիլիոն գումարի մասին է խոսքը, թե դա երբ որ գործողությունների մեջ է մտնում, դրա իրական գումարը այդ 4.2-ից ինչքանն է, որ մուտք է արվում այդ հաշվին։ Դրանից հետո մենք կարողանանք հասկանալ, ինչ է կատարվում։ Երկրորդը հաշվի առնել են հանգամանքը, որ օլիմպիական խաղեր կան, աշխարհի մրցումներ կան, ոնց որ այսօր է։ Մեկին հազար ավելանում է մուտքը, մեկին հազար մարդիկ ավելի շատ են գումարներ կամ այդ խաղերին մասնակցում։ Արդյոք դուք չունեք այս օրենսդրության մեջ, որպեսզի այդ օրերի ժամանակվա համար, օրինակ ոնց է գովազդը, երբ որ մեկը վերցնում է ֆուտբոլ է ցույց տալիս, 10 կամ 20 անգամ ավելի բարձր արժեք է ուզում։ Բա դուք որպես պետություն, իմանալով, որ կա այդ միջազգային խաղերը, ինչու՞ չեք մի նոր գործիք առաջարկում այդ խաղերից առաջ, որ համապատասխան X գումար վճարեն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Սուքյասյան, կարևոր դիտարկումների եւ հարցերի համար։ Խաղային ինդուստրիայի ներկայացուցիչների հետ մեր շփումները մեզ թույլ են տալիս պնդելու, որ միջին վիճակագրորեն պատկերը հետևյալն է. յուրաքանչյուր 1 միավոր մուտքագրված գումարը միջինում 10 անգամ շրջապտույտ է կատարում, այսինքն 4.2 տրիլիոն դրամ խաղադրույքին համապատասխանում է այս տրամաբանությամբ շուրջ 420 միլիարդ դրամ իրական մուտքագրում դեպի այս ինդուստրիա, խաղային միջավայր։ Պատասխանելով ձեր երկրորդ հարցադրմանը, կարծում եմ, որ այդ հնարավորությունը պարունակում է ներկայացված նախագծերի փաթեթը, ինչու, որովհետև շատ ճիշտ եք նկատում, որ չակերտավոր, եթե ասելու լինենք, սեզոնայնության նման մի հատկանիշ կա այս ինդուստրիայում, երբ այդ խաղերի ընթացքում ակտիվանում է խաղադրույքների կատարում, բայց ինչու եմ ասում այդ տրամաբանությունը կա նախագծերում, որովհետև ինչքան շատ խաղադրույք կատարվին, այդքան շատ քվոտաներ կպահանջվեն, հետևաբար ավելի շատ տուրք կվճարվի։ Արձագանք։ Շնորհակալություն, 1 միլիարդ դոլար, 400 միլիարդը 1 միլիարդ դոլար է, 1 միլիարդ դոլար գեներացիայից դուրս է գալի, ռեալ սեկտորից, իրական սեկտորից դուրս է գալիս, մտնում է այդտեղ։ Այստեղ քաղաքականությունն է պետք մշակել։ Սա անպատկերացնելու խնդիր է, 1 միլիարդ դոլար ընդհանուր տնտեսությունից դուրս է գալի, գնում է տոտալիզատորներին, ու մենք քնած ենք։ Դուք հասկանում եք 1 միլիարդ դոլարը ինչա։ Տնտեսությունը ոնց կզարգանար, 1 միլիարդ դոլարի թեկուս կեսը ներդրվեր իրական սեկտորում։ Խնդրում եմ, այս գործիքի մասին ի՞նչ է մտածում, ինստիտուտները ի՞նչ են մտածում, ի՞նչ են առաջարկում։ Դուք պատկերացնում եք, 1 միլիարդից 200 միլիոնը ներդրվի այս կամ այն իրական սեկտոր։ Ու սա պետք է լուրջ մտահոգության տեղիք տա։ Ուրեմն մեզ սոցիալական գովազդներ են պետք, հասարակության հետ է պետք աշխատել, այդ գումարը դուրս է գալիս ընդհանուր գեներացիայից, գնում է այդտեղ։ Խնդրում եմ սրա պատասխանը, դուք ո՞նց եք պատկերացնում։ Շնորհակալություն։ Պարոն Սուքյասյան, շնորհակալություն դիտարկման համար։ Եթե նկատել եք, վերջին շրջանում կառավարության քաղաքականությունն ուղղված է հենց այդ խնդրի լուծմանը, մեծ ուշադրություն է հատկացվում այս խնդրին։ Ի նկատ ունեմ և գովազդի սահմանափակումները, և խաղային հաշիվների լիցքավորման սահմանափակումները, բոլորը և անձի նույնականացումը և հետագա գործողություններն են նաև միտված լինելու սրան, և մենք համոզմունք ունենք, որ տեսանելի ապագայում այս իրողությունները փոխվելու են, բայց խնդրում եմ նաև հաշվի առնել, որ այդ գումարը ամբողջությամբ չի մնում այդ ինդուստրիան, որովհետև նաև դրանք շահումների տեսքով նաև վերադարձվում են քաղաքացիների, հետևաբար պնդել, որ որոշակի առումով գումար մնում է ինդուստրիան, ես ձեզ հետ ամբողջությամբ համաձայնեմ, բայց հաշվի առնենք նաև, որ մի մասը վերադառնում է տվյալ անձանց մոտ, բայց ընդհանուր առմամբ համաձայն եմ, որ մեր քաղաքականությունը պետք է լինի, այո, ձեր նշած խնդիրների լուծմանը միտված։ Շնորհակալություն։